գողությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավորեն ըսհայր եւ զորք Երուսուս Քրիստոսին։ Գնանք։ Բարև ձեզ, դուք դիտում եք 24-ի հարցազրույցը, տաղավարում զրուցակիցս բժիշկ Հայկ Մանասյանն է։ Բարև ձեզ, պարոն Մանասյան։ Պարոն Մանասյան, այս օրերի թիվ 1 թեման իհարկե ռազմաճակատում տեղի ունեցող իրադարձություններն են, բայց այդուամենայնիվ մենք տեսնում ենք, որ համաճարակը, որի դեմ ամիսներ առաջ լուրջ պայքար էինք մղում, օրեցօր թվերն է ավելացնում, արդեն ռեկորդային թիվ ունենք այս օրերի, այս ամիսների համեմատությամբ 2000-ից ավելի, 2474, եթե չեմ սխալվում, այսօրվա թվերն են։ Սա ինչի մասին է խոսում։ Սա խոսում է այն մասին, որ պատերազմը բերեց շփումների այնպիսի նոր շփումների, սովորական կենցաղում չհանդիպող եւ չիրականացվող նոր շփումների այնպիսի ալիք, որը ներտարած ուրեմն նախորդ ալիքը համաճարակի եւ նախորդ համաճարակի ժամանակ ձևավորված իմունիզացված բարիերները ի վիճակի չեղան կասեցնելու այս նոր շփումների հետևանքով առաջացած խնդիրները։ Նոր շփումներ ասելով ինչ նկատի ունենք, այսինքն մարդիկ չեն պահում հակահամաճարակային կանոնները, թե այսինքն եթե առաջ դուք ինձ համար օրինակ, հա, ես ձեր տնորենի հետ չեմ շփվում, ես ձեր լրագրողների հետ չեմ շփվում, դուք իմունիզացված անձ եք ու բարիեր եք հանդիսանում ին եւ ձեր լրագրողների միջեւ, դուք ի՞նչ նրանց հետ եք շփվում եւ ինձ հետ եք շփվում, բայց վարակը դուք չեք փոխանցում մեկից մյուսին, որովհետեւ դուք իմունիզացված եք։ Հիմա ստեղծվել է այնպիսի պայմաններ, որ ես եւ ձեր լրագրողները միասին հանդիպում ենք հավաքակայանում, զինկոմիսարիատներում, մոբիլիզացիոն աշխատանքներ, քնապարկեր, գուլպաներ, հա, ինչ որ աշխատանքներ են կանում, մենք պատերազմի հետ կապված այնպիսի նոր կոնտակտներ են առաջ եկել, որոնք նախկինում չկային եւ չէին էլ լինի մնացած դեպքերում, հա։ Հիմա մարդիկ, մի ամբողջ քաղաք կարող է հանդիպի եկեղեցում, որտեղ միևնույն ժամանակ 5 զոհված մարմինա դրած, մի մշակույթի տանը միևնույն ժամանակ 7-8 զոհվածի մարմինա դրած, այդ զոհվածների ամբողջ գերդաստանը, ամբողջ ընկերական շրջապատը, ընդհուպ մինչև մարզը ամբողջ կարող է մեկ օրվա ընթացքում հոգեհանգստի արարողության ժամանակ շփվի։ Գոսպիտալներում, հիվանդանոցներում, որտեղ վիրավորների են վիրահատել, առաջ եթե մարդիկ շփվում էին մեկը մեկի հետ, ասենք դուրս էր գալի մարդը տնից, շփվում էր վարորդի հետ, տաքսու կամ երթուղային տաքսու վարորդի հետ, հետո գնում էր շփվում էր իր կոլեգաների հետ։ Հիմա մարդիկ տնից դուրս են գալիս իրենց հարազատներով, ամբողջ ընտանիքով, գնում են հիվանդանոց կամ ամբողջ ընտանեկան շրջապատով, գնում են հիվանդանոց շփվելու ու տեսնելու իրենց վիրավորին կամ իրենց հարազատին, և շփվում են մեկ ուրիշ վիրավորի ամբողջ ընտանիքի կամ ընկերական շրջապատին։ Այսինքն անհատական շփումները փոխարինվել են խմբային շփումներով, որտեղ անհատական ձևավորված բարիերները իմունիզացված, ինչը բերավ համաճարակի անկման եւ վերահսկման հիմնական գործոն, այլևս չեն աշխատում։ Ու հիմա հանրապետությունով մեկ պատերազմի հետևանքով ստեղծվել է խմբային, երբեմն նույնիսկ ընտանիքներով, գերդաստաններով մի այնպիսի շփում, որը ոչ մի կերպ հնարավոր չէր ուրեմն կանխել, կասեցնել, ինչ էլ անեին, որոշակի ինչ-որ թույլ փոփոխություն կլիներ, բայց այս ալիքը, որ եկավ պատերազմի հետ կապված ու որը դեռ շարունակվում է, սրա դեմն առնել գրեթե անհնար էր, այնպես որ հակահամաճարակային կանոնները պահպանելու դեպքում էլ հնարավոր չէ այս թիվը նվազեցնել, որովհետև ոնց հասկանում ենք, օրերի ավելանում են։ Հակահամաճարակային կանոններից ամենակարևորը այստեղ, որ կարելի է անել, դա շփումների մինիմալիզացիան եւ դիստանցիան առաջի հերթին։ Փակ տարածքներում հիվանդ մարդկանց դիմակ կրելն է հարցի լուծում, բաց տարածքներում դա խիստ հարցական է, ես ուղղակի չեմ ուզում կրկնեմ 100 անգամ ինչ ասել եմ։ Բայց հիմա տեսեք, մարդիկ իրեր ցավակցելուց թե բարևելուց ողջագորվում են։
գրկվում են։ Հասկանալի է։ Այսինքն դիստանցիայի մասին խոսք լինել չի կարող։ Անկամ եթե նրանք դիմակ են կրում կամ չեն կրում, իրավիճակը այնպիսին է, որ բարևելուցվող ճագորվում են, իրար գրկում են, գործողություններ են անում, ասենք օրինակ կանայք հավաքվել են տարբեր ընտանիքներից, ցանց են մասետկա, քողարկման ցանց են հյուսում։ Տարբեր ընտանիքներից կանայք հավաքվել են եւ նույն սենյակի մեջ մի քանի ժամ աշխատում են։ Տարբեր նախաձեռնություններ կան, որտեղ էլի հավաքվել են իրար հետ անծանոթ, նախկինում իրար հետ շփվող մարդիկ եւ գործողություններ իրականացնում։ Այս շփումների դեպքում հակահամաճարակային կանոնները նախ մղվում են երկրորդ պլան, ելնելով առաջին պլանում մեղած քննքի կարևորությունից։ Եվ երկրորդը մարդիկ 18-20 տարեկան երիտասարդի կորուստն են սկում։ Անգամ Արցախում անվտանգության նկատառումներով Ստեփանակերտից մարդիկ չտեղափոխվեցին ավելի անվտանգ, թեկուզ Հայաստան, հա, թեկուզ Գորիս, Ստեփանակերտից չտեղափոխվեցին, որովհետև ասում եմ իմ հարազատը դիրքերում է, ես գամ ինչ անեմ, ինձ դուքը վախացնես հրթիռներով, արկերով, մարդիկ շա, այսինքն ուզում ասեմ անվտանգության ձևակերպումը փոխվել է, եւ դու հիմա կորոնավիրուսի դեմ վտանգով, կորոնավիրուսի վտանգով դու չես կարողանում այս մեծ խմբով մարդկանց համոզես, որ գիտեք ինչ կա, եկեք կենտրոնանանք կորոնավիրուսի վրա, որտեղ ավելի շատ ավելի վտանգավոր լինել չնելելու հարց։ Երիտասարդ 18-20 տարեկան տղաների, հարազատներին, ընկերներին, շրջապատին կամ ընդհանրապես անծանոթ մարդիկ, որոնք այս ամեն ինչը տենում են իրենց աչքի առաջ, այս մարդկանց մոտ այլևս կարևորությունները մի փոքր այլ են դասավորվում։ Ամեն դեպքում գիտակցում պիտի լինի այն մասով, որ անգամ այստեղ հաշվի չառնելով կամ անտեսելով այս վիրուսի վտանգը, մենք կարող ենք վնասել նաև մեր զինվորին։ Դուք իրավացի եք, իրավացի եք, բայց հակահրդեհային կանոնները պաշտպանում են մինչև հրդեհը։ Երբ որ հրդեհը այլևս ճարակվում է իր ամբողջ թափով, պետք է այդ հրդեհը հանգցնել։ Սա Բուշ հիմնարկների ծանրագույն աշխատանք է ենթադրում, ինչը եղավ մի անգամ, արդեն մենք այս ինչ որ հիմա կա, այս նույն բանը մենք մի անգամ հաղթահարել ենք։ Պարզապես մենք հույս ունեինք, որ այդ մի անգամ հաղթահարածը կարողանանք շարունակել եւ կառավարել, եթե չլիներ այն աստիճանի force major, ինչպեսին է պատերազմը։ Բայց ես ուզում եմ համել դուք ուշադրություն դարձնեք, ամենևին սա նրա համար չի, որ մարդիկ ինձ դիսկաթափեն կամ ավելի իրենց հանգիստ զգան, բայց աճող թվերի հետ միասին, այսօր դեպքերը ինչքան որ աճում են, ուշադրություն դարձրեք, որ աննախադեպ են թե հայտնաբերված թվերի բացարձակ քանակով եւ աննախադեպ է տեստերի քանակը։ Այսինքն եթե առաջ մենք օրինակ ամառային պիկի ժամանակ 2000-ին մոտ տեստ էինք իրականացնում, հիմա իրականացնոնակ այսօր 5700 կարծեմ տեստ է իրականացնում, այսինքն կրկնակ ավելի քան 2 անգամ ավելի շատ կրկնակի եւ ավել տեստ է իրականացվում ամառային պիկի հետ համատած, եւ հետեւաբար ինչքան շատ էս տեստեր իրականացնում, այնքան շատ էս նաեւ հայտնաբերում։ Այսինքն այս ինչ մենք հիմա ունենք, եթե թվերը համեմատում ենք, հա, հայտնաբերելիությունը, դա ամառվա պիկի ծանրաբեռնվածությունը, որը թեթև գործ չի, թեթև բան չի, բայց ամեն դեպքում մի քիչ այդ սարսափի է վերածել։ Վիճակ չէ ամեն դեպքում, այո, որովհետև եթե շատ թեստ է արվում, շատ է հայտնաբերվում։ Կատաստրոֆայր պատերազմը, սա պատերազմի հետևանքներից մեկն է, պատերազմի վնասներից մեկն է այս համաճարակային շրջանում։ Ես հիմա ժամանակը չի խոսել այն մասին, որ պատերազմով երկիրը ընդհանրապես ոնց է իմունիզացվում, ոնց է սպասում համաճարակի հետ, ոնց է աշխատում, որ պատերազմով երկիրը հույսը չի դնում վակցինաների վրա, որոնք ինչքան էլ խոստանան աշունը լինել, չի լինում ըստ բժշկագիտական բոլոր ստանդարտների, հա, նու չեմ ուզում այս կողմի վրա շարունակեմ, սա այնը, այն արհավիրքն է, որը դարձյալ պատերազմի պատողն է։ Մենք ունեինք միայն կրթական սեկտորը, որոնք քիչ չէին, փոքր չէին, բայց մի քանի 100,000 մարդ էին, բայց ամենայն դեպս կարելի էր կառավարել կրթական սեկտորի իմունիզացիան, որը չէր արվել։ Ինչի՞, որտեղ մենք պահել էինք, դասեր արգելել էինք, հեռավար էր, չէ՞։ Եվ հիմնական ինչ որ ակտիվ կոնտինգենտ հանրության ընդունեց համաճարակը եւ անցանք այդ դժվար փուլը, պիկ ունեցանք եւ անցանք։ Մենք ունեինք քիչ-քիչ կարելի էր կրթականի հետ աշխատել,
Բայց կրթականի դեպքերը նոր-նոր էին սկսել, հիշում եք ամսի 15-ին դասերը սկսեցին։ Հիմա նորից հարցանում, ինչի ամսի 15-ի սեպտեմբերի ոչ թե 1-ին, ինչի ոչ օգոստոսի 15-ին, հա, երբ որ կլիման ավելի բարենպաստ է համաճարակաբանական տեսանկյունից եւ այլն, բայց ինչ որ է, մենք պիտի հիմա աշխատենք այս կոնտինգենտի հետ, կրթական, ուսանողական, դասախոսական, աշակերտական ուսուցիչների հետ կապված եւ նրանց ընտանիքների հետ կապված։ Այս սեկտորը պետք է հիմա մեր ուշադրության կենտրոնում լինի, բայց պատերազմը այս ամեն ինչին ավելացրեց անսահման մեծ, անչափելի մեծ կոնտինգենտ շփումների մի այնպիսի զանգված, որը ուղղակի այլ լուծում հնարավոր չէ։ Բժիշկ, իսկ այս թվերը այս տեմպերով եթե դիտարկենք, թեկուզ եւ նշում եք, որ թեստերի քանակն է ավելացել, նաեւ դրանով է պայմանավորված թվերի չափը։ Ահագնացող է, սա կարող է շատ ավելի վտանգավոր լինել։ Չէ, սա կլինի այնքան վտանգավոր, որքան ամառային շրջանում եղած համաճարակի ալիքներ։ Սա կարող ենք դիտարկել որպես երկրորդ ալիք, թե միայն պայմանավորված է։ Մեր երկրի համար սա ընդհանրապես սա երկրորդ ալիք է, այո։ Իսկ արդեն ձմռան ամիսները ցուրտ եղանակը սա։ Դե եթե հիմի թույլ տան իմունիզացվի, հիմա ոչ թե նայեք, հիմա դար ասել արցանում ենք պիկի վրա, հետո սկսում են իջնել պիկը։ Այդ ժամանակ թույլ տան մարդիկ իմունիզացվեն։ Ոչ թե փակեն հիվանդանոցները, նորից վերապրոֆիլավորվում են, չէ՞, գնալով վերապոր մարզային հիվանդանոցներ, դարձրին կորոնավիրուսի համար ահճակալներ ավելացրին եւ այլ եւ այլ։ Այդ գիծը պետք է շարունակել։ Այսինքն, եթե դու գիտես, որ դու պատերազմի սպառնալիքի տակ ես, ասենք առանձին վերցած համաճարակաբանը կամ բժիշկը չգիտին դա Մինսկի խմբում ինչ են խոսացել։ Պատերազմ լինելու է թե չէ, համաճարակաբանին կամ առանձին վերցած բժիշկին այդքան էլ տեսանելի չի։ Ինքը հասկանում է, որ դրա ռիսկը կա պատերազմի օղ երկրում։ Ինքը դա հասկանում է, բայց ինչքանով է դա իրատեսական։ Սկսում են թուրք-ադրբեջանական զորավարժությունները։ Ինչքանով է իրատեսական, որ դա կփոխակերպի պատերազմի, բժիշկ առանձին վերցած չի կարա դա հասկանա։ Բայց պատերազմում երկրում դու պիտի ունենաս իմունիզացված ժողովուրդ։ Դա այո ենթադրում է, որ քրոնիկական հիվանդները հասակավոր անձինք ռիսկի գոտում են։ Դրա համար պետք է այդ մարդկանց 1-2 ամսով իզոլացնես ընդհանուր կյանքից։ Այդ մարդկանց պետք է ռիսկի խումբը պետք է մեկուսացնել, մնացած ամբողջ 100 հազարներով, նույնիսկ միլիոններով մարդիկ շփվեին, վարակակիր դառնային, լավանային, շարունակեին ապրել։ Երբ որ 2 ամսում այդ պրոցեսը կանցներ, կավարտեինք, նոր ծերերին, հասակավորներին, քրոնիկ հիվանդություն ունեցող անձանց կներգրավենք ընդհանուր կյանքի մեջ։ Սա դժվար էր միգուցե, կազմակերպչական մեջ ջանքեր էր պահանջում, համատարած մոտեցում հնարավոր չէ ցուցաբերել, պետք է միգուցե մարդկանց ուղեղների հետ աշխատանքեր պետք է անել առանձնահատուկ ձևով, բայց սա է պետք անել։ Հիմա ուշ է։ Հիմա էլ ոչ, հիմա է դեռ ուշ չէ։ Դեռ ուշ չէ։ Իհարկե կորուստներ կան, որոնք այլևս հետ չենք բերի, բայց էլի պետք է գնալ իմունիզացիայի։ Ունենք վակցինա, չունենք։ Ուրեմն բնական իմունիզացիայի այլ լուծում մենք չունենք։ Վրաստանի պես երկիրը 3600-ի կարգի վարակակիր ունեին, 1600-ի կարգի։ Այսօր չգիտեմ, ու գնալով աճում է Վրաստանում։ Վրաստանում ամեն ինչ ճիշտ են արել։ Այնինչ վերագրում է հակահամաճարակային կանոնների պահպանում, չպահպանում եւ այլ, Վրաստանը իդեալական արեց։ Երազանքների երկիր էր հակահամաճարակային, ուրեմն դիսցիպլինայի տեսանկյունից եւ պետական, ուրեմն հարկադրանքի տեսանկյունից։ Բայց ինչ եղավ։ Նույն բանը եղավ, նրանք էլի եկան հասան այնտեղ, որտեղ էր Շվեդիան հետրվար ամսին։ Այսինքն դարձյալ շվեդական մոդել։ Եթե այդպես հասկանալի ասենք, շվեդական մոդելը ունի ալտերնատիվ։ Ինչքան շուտ մենք դա հասկանանք, այնքան լավ։ Ինչքան ուշ ենք մենք դա հասկանում, այնքան կորուստներով է լինում ամեն ինչ։ Եվ շվեդական թերությունը, դա ծերանոցները չկարողացան այնտեղ հերմետիկ պահել, դուք լսել եք, որ ասում են շվեդների մոտ ծերերը առանձին են ապրում, երիտասարդ են առանձին եւ այլ։ Այդ առանձին ապրող ծերերը իրենց հաստատություններում չկարողացան զերծ մնալ համաճարակի, դա կորուստները հիմնական դրանով է պայմանված էլ։ Մենք կարող ենք այդ սխալը թույլ չտալ եւ մեր հասակավորներին, քրոնիկ հիվանդավորներին ցանկացած գնով անցան տանը մի առանձին սենյակներում ապրելով դիսցիպլինայով։ Մենք կարող ենք հիմա էլ կարող ենք ինչ որ բան անել, բայց ամբողջ ժողովրդին այս հրդեհը, ինչ որ հակահրդեհային կանոններ պահպանելով, այս հրդեհը չեք մարելու։
Աշխարհում ինչ տվյալներ կան հիմա համաճարակի հետ կապված, աշխարհում ինչ է կատարվում։ Իհարկե մենք մեր խնդիրներով ենք տարված, բայց այս հարցում ինչ կա։ Անկեղծ ասած, առանձին չեմ ուսումնասիրել աշխարհում ինչ է կատարվում, որ պետությունը հիմա որ փուլում է, բայց բոլորի մոտ նույն պատմությունն է։ Իմունիզացվում են, անցնում սովորական կյանքի, այլ տարբերակ չունեն։ Պարզապես մեր խնդիրը կայացավ դրանով, որ մենք սովորական կյանքի վերադառնալու մեզ մոտ ստացվեց բոլոր դեպքերում լավից վատից, մենք կարողացանք համաճարակը ընդունել եւ անցնել սովորական կյանքի, բայց չգիտեմ, ժամանակ ուրիշ բաներ պատրաստել, շատ անսովոր ու շատ անտանելի բաներ մեր համար պատրաստել եւ խնդրեմ եղավին ինչ որ եղավ։ Հիմա ոստիկանությունը կոչ է անում քաղաքացիներին պահպանել հակահամաճարակային կանոնները եւ ասում, որ անցնելու են ամենախիստ միջոցների կիրառմանը, վարչական տուգանքներ եւ այլն։ Սա այս պահի դրությամբ ինչպես է գնահատում։ Ինչ են անելու։ Գնալու են եկեղեցում կամ թաղման թափորի մեջ մարդ տուգանեն։ Ինչ են անելու։ Կոնտակտներն են խնդիրը, հասկանում եք։ Խնդիրը փողոցով քայլող մարդը չի, դիմակով կամ անդիմակ, խնդիրը կոնտակտներն են, շփումներն են։ Նոր կոնտակտներ, բոլորովին իրար անծանոթ մարդիկ հավաքվում են զինկոմիսարիատի կամ ռազմական ոստիկանության, նայած որտեղ որ ֆունկցիան է, հա, ինչ ֆունկցիա է դրված, ինչ մարմնի վրա կամ կենտրոնական հավաքակայանի բակում։ Հարազատներով են եկել մարդիկ, մենակ չեն եկել, սա մենակ շփումներ չի։ Ամբողջ աշխարհում համաճարակը մենակ կոնտակտների վրա էր խնդիրը։ Հիմա մենակ կոնտակտներ չեն, խմբային կոնտակտներ են։ Մարդը իր ընտանիքով, մարդը իր ընկերներով։ Ու այս բոլոր ընկերները շփվում են այն մյուսի բոլոր ընկերների հետ։ Այդպես կանգնած զրուցում են, ենթադրենք։ Ինչ են անելու։ Այս տեղերում է համաճարակը, այսպես ասած, փոխանցվում։ Գնալու են այս տեղերում մարդ ու գան են։ Այսինքն ստացվում է ոչինչ անել հնարավոր չէ։ Բուժ հաստատությունները պետք է բերվեն ավելի բարձր պատրաստվածության, քան ամռաններ, եւ հասցնեն մեծահասակներին, տարեցներին, քրոնիկ հիվանդություն ունեցող վարակակիրներին սպասարկել, իսկ նրանք, ովքեր տանը ուներ մեծահասակներ, տարեցներ, քրոնիկ հիվանդներ, իրանց հետ շփումները զրոյացնել, իրանց հետ ոչ նույն սենյակում գտնվել, ոչ իրար հետ հաց ուտել, ոչ իրար բարևել, ոչ իրար ցտեսություն ասել, չշփվել բացարձակապես, մեկ ամիս, հա, գոնե, հա, մեկ-երկու ամիս, մեկ ամիս, եթե հնարավորություն է, ուղղակի արդեն եղանակը փոխվեց, լիքը բան, ինչ ամառանը ավելի այնպես հեշտ կարելի էր կազմակերպել։ Մի խոսքով այս շփումները ինչ ձև, թող ամեն մեկը իր երևակայությունը միացնի իր պայմաններին համապատասխան, այս կոնտակտները բան արեք, թիրախում քրոնիկ հիվանդներն ու տարեցներն են, այդ մարդկանցից մի շփվեք, վերջ։ Գնում եք ինչ որ տեղ, ինչ որ մասնակցում եք միջոցառման, դե դա էլի եմ ասում, կլինի, չգիտեմ, որտեղ որ լինի, վերադառնու եք, մի շփվեք այդ մարդկանց հետ։ Այդ մարդիկ թող ոչ մի տեղ չգնան, չշփվեն, դուրս գան միայնակ, շփվեն միայնակ, մաքուրոտ շնչեն միայնակ, չշփվեն ոչ մեկի հետ։ Այդ մարդկանց իզոլացրեք, կկարանաք այդ մարդկանց իզոլացնեք, այս հրդեհը քիչ վնասներ կտա, այս համաճարակային, չեք կարանա այդ մարդկանց իզոլացնեք, ինչ ուզում եք արեք, հա, թող այդ մարդիկ տանը դիմակ դնեն, կամ դուք այդ մարդկանց հետ տանը դիմակով շփվեք, այդ թող լինի, այսինքն ստեղ ոստիկանը չի կարա գա վերահսկի, ստեղ մենք մեր գիտակցությամբ պիտի վերահսկենք, կարաք դա արեք, արեք, կլինի արդյունք, չեք կարա դա անեք, անձամբ ես այլ արդյունք չեմ ակնկալում այլ գործողություններից, որտեվ կոնտակտի մեջ է վարակը փոխանցում, ոչ թե մենակ զբոսնելու մեջ կամ երկու հոգով զբոսնելու մեջ։ Իսկ եթե երկու հոգի իրար հետ 100 մետր քայլում են, իրանք կարան առանց դիմակի այդ նույն երկու հոգի նույն սենյակում գտնվեն։ Առողջապահական համակարգը կարող է արդյոք դիմանալ մի կողմից պատերազմ, մյուս կողմից համաճարակ։ Երկու դեպքում էլ կան հիվանդներ, երկու դեպքում էլ կան մարդիկ, որոնց կյանքը պիտի փրկել։ Այստեղ պետք է հաշվի առնել, որ վիրավորներով զբաղվում են հիմնականում վիրաբույժները, վիրաբուժական ուղղությունը, կորոնավիրուսային դեպքերով թերապևտիկ ուղղությունը։ Իսկ այստեղ արդեն մեկը մյուսին չի խանգարում։ Մեկը մյուսին կարծես թե չի խանգարում։ Խնդիրը ռեանիմացիոն բաժանմունքներն են, որտեղ սպասարկում են եւ վիրաբուժական սեկտորը, եւ թերապևտիկ սեկտորը։ Այսինքն վիրաբուժական բաժանմունքներում եւ ինտենսիվ թերապիայի բլոկներում լինելու է խնդրեմ։ Բայց քանի որ կորոնավիրուսի ռիսկայնությունը մյուս հիվանդների համար էլ
Առանձին հիվանդանոցներում պիտի որ սա կազմակերպվի, հա, առանձին, այսինքն նույն ռեանիմացիան չի սպասարկելու եւ կորոնավիրուսային հիվանդների եւ վիրահատված հիվանդների առանձինա լինելու։ Խնդիրը մենակ էս ինտենսիվ թերապիայի բլոկումա, ինտենսիվ թերապիայի եւ ռեանիմացիայի բլոկումա։ Մնացած առումներով, այնտեղ ավելի շատ մեծահասակներ են, այնտեղ ավելի շատ երիտասարդներ են, այնտեղ ժամանակային լիքը բան առողջապահական համակարգի համար հարմար է աշխատել երկուսի հետ էլ առանց սպառվելու, առանց հյուծվելու, բացառությամբ ինտենսիվ թերապիայի բլոկները եւ ռեանիմացիոն ռեսուրսները։ Բայց սա էլ եթե մի կերպ կազմակերպենք, իսկ կազմակերպել հնարավոր է, միշտ հնարավոր է։ Եթե նայում ենք, թե ինչ են անում սահմանին մեր զինվորները, մեր զինվորականները, մենք կարող ենք ասենք, որ ամեն ինչ հնարավոր է դիկոնքում անել, ամեն ինչ։ Պատերազմական գործողությունների մասին խոսելով, ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում իրավիճակը 25-րդ օրն է արդեն պատերազմի։ Հուսամ, որ ավարտը մոտ է։ Պատերազմի ավարտը։ Դուք այդպես եք մտածում։ Ես այդպես եմ տեսնում։ Որևէ հիմնավորում ունեք ձեր ասածին։ Իրավիճակն այնպիսին է, որ շատ բան խոսելու մենք իրավունք չունենք։ Ինձ ես այդպես եմ տեսնում, որ ավարտը մոտ է։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես լավ շնորհակալ։ Զրուցակիցս բժիշկ Հայկ Մանասյանն էր։Գողությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար բարավորեն ըսհար եւ զորք երկրորդ քրտի։ Գնա՜նք։